Եվ աս 3 զինվոր Արմավիրի paligonներից տեղը փոխվել է զինվորական հոսպիտալ, քիչ առաջ Արմավիրի բժշկական կենտրոն եւս 3 զինվոր է տեղը փոխվել Արմավիրի մարզի ժողովրդին հայտնի paligonներից այս բահին նշված անձինք նույնպես հետազոտվում են Ինչպես հայտնում է ֆոտոլորագրող Գագիկ Շամշյանը, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Այս պահին հիվանդանոցում են գտնվում ՀՀ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Արմավիրի մարզի ռազմական ոստիկանության ցարայողները Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ տեղափոխվելից մեկը սպա է։ Այս պահի դրությամբ 3-ն էլ տեղափոխվել են Մուրացանի հոսպիտալ։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր shamshianket.com-ը հոկտեմբերի 21-ին արտակարգ դեպքեր տեղի ունեցել Արմավիրի մարզում՝ շտապօգնության ավտոմեքենայով Արմավիր բժշկական կենտրոններ տեղափոխվել յերիտասար տղա, ձերքի կտրված մատներով։ Այդ պահին վիրավորին հետազոտում են եւ հնարավոր է նրան տեղափոխեն Երևան ժողովրդին հայտնի Մուրացանի հոսպիտալ։ Գագիկ Շամշանի տեղեկություններով նա անզգուշաբար վիրավորում է ստացել Արմավիրի մարզի Պալիգոններում եւ նա ծարայում է ՀՀՊՆ-ն ու Բարաշենում տեղակայված Զորամասում։ Նա Լոռու մարզի բնակիչ 19-ամյա Արեկ ԳՆ-ը ըստ նախնական տեղեկությունների նա վիրավորում է ստացել է պայթյունի հետևանքով։ Ծանոցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղքանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալահարության օրենքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվավճռով։ Արզականցյանը պատրաստ է իր ընկերությունների բաժնետոմսերի մի մասը նվիրաբերել կառավարությանը։ Գործարար Տիգրան Արզականցյանը Դրական է վերաբերվում մասնավոր ընկերության կողմից բաշնաթոմսերի մի մասը կառավարությանը նվիրաբերելուն։ Ինչպես արդեն հայտնի է, կասկածելի հանգամանքներուն փոխվել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի սեփականատերը, որը գործարքից հետո հայտարարել է, թե բաշնաթոմսերի 15%-ը նվիրել է վարչապետի աշխատակազմին։ Փաստինfon-ն հետաքրքրվել էր քաղաքականությամ զբաղվող գործարար Տիգրան Արզականցյանից, թե ինչպես է վերաբերվում մասնավոր ընկերության կողմից բաշնաթոմսերի մի մասը կառավարությանը նվիրելու փաստին։ Ինչին ունենալու դեպքում որոշում կկայացներ բոլոր մասնավոր հանքերը բնութան պաշարները դարձնել պետական սեփականություն ինչ վերաբերում է հանքարդյունաբերությամբ զբաղվող ընկերության կողմից բաշնատոմսերի մի, մի մասը կառավարությանը վերելու մասին հարցին ապա կարող եմ ասել որ եթե ես լինեի իշխանություն որոշում կընդունեի բոլոր մասնավոր հանքերը բնութան պաշարները դարձնել պետական սեփականություն քանի որ ես մտածում եմ միայն մեր պետության շահերի մասին նույնիսկ լինելով սեփականատեր հայաստանը ունի էներգոռեսուրսներ նաֆտ գազ այսինքն ունի այն ասպար հնարավորություններ լծնելու բյուջ բոլոր այն ընկերությունները, որոնք զբաղվում են հանքարդյունաբերությամբ, թող մատուցեն իրենց ծառայությունը պետությանը։ Մեր հարցինի պատասխան ասել է Տիգրան Արզականցյանը։ Իսկ այն հարցին, թե իր ընկերության բաժնետոմսերի մի մասը կառավարությանը նվիրելու առաջարկի դեպքում ինչպես կվերաբերվի գործարանը, նշելա՞ է թե պատրաստ է նման քայլի, եթե այդ առաջարկը վերաբերվի բոլոր ընկերություններին։ Տիգրան Արզականցյանն ասելի վախ Հաստատել են հաստատել որ իր ցեփականություն հանդիսացող ընկերություններում ծգումներ են իրականացվել։ Մեր ճշտող հարցին արդյոք ծգումների ընթացքում չարաշահումներ հայտնաբերվել են, եթե այո, ապա կան այդ առիթով հարուցված քրեական գործեր։ Տիգրան Արզականցյանը ըտնdale, որ ինքն աշխատում է օրինականության սահմաններում, չարաշահումներ չկան, մենք աշխատում ենք օրինականության սահմաններում, ասել է նա թեև նաև հաստատել է որ բանկային հաշիվների վրա արկելանք է դրվել։ Քប្បան հեղափոխական իր ամենակարևոր խստումը պահել է մենք քննությունները թողնում ենք ժողովրդին արմավիդի համայնքապետ Սույն թվականի դեկտեմբերի 5-ին ՀՀ միջակայք մարզերի համայնքներում սպասվում են դիմանդրություններ, որոնցից մեկը Արմավիրի մարզի Արմավիր համայնքն է հայկական ժամանակա Արմավիրի ներկայիս գործող քաղաքապետ Դավիթ Խոդաթյանի հետ խոսել է Արմավիրում կատարված աշխատանքների առաջիկայեմ սպասվող դիմանդրությունների եւ այդ հարցերի շուրջ։ Պարոն Խոդաթյան, երեք տարի առաջ այսօր դու կընտրվեցի Արմավիրի քաղաքապետի պաշտոնում, որոնք են այն բਾਰੇ փոխումները, որոնք արվել են համայնքում ձեր պաշտոնավարման օրոք։ Այս 3 տարիների ընթացքում մենք բազմաթիվ աշխատանքներ ենք իրականացրել. ասֆալտապատում, բակային հատվացների նորոգում, մագապարտեզների նորոգում, մշակութային միջոցառումներ, լուսային ցանցի բարեկարգում, գոյուղա տարերի կառուցում եւ այլն։ Եթե առանձին բոլորը նշեմ, ապա ասֆալտապատվել են քաղաքի կենտրոնական եւ ոչ միայն կենտրոնական փողոցները, փոփոխվել են մի շարք հայտինքների ջրամատակարարման համակարգը նոր գոյուղի է կառուցվել, կառուցվել են մայթեր տեղադրվել եզրակարեր։ Նախորդ 812 բակային հատվածներնoverline բարեկարգվել՝ տեղադրվել են խաղահրապարակներ վրան նորոգվել են քաղաքի համար շատ մեծ կարևորություն ունեցող ճարենց Երևանյան Շահումյան փողոցները, կապիտալ ասֆալտապատվել է Արարատյան փողոցը, որը քաղաքի համար կենսական նշանակություն ունի, քաղաքում 20 կիլոմետր երկարությամբ լուսավորության նոր ցանց է անցկացվել, որը երկու անգամ ավելի շատ է քան գոյություն ունեցող ցանցը, որը եղել է վերջին 30 տարիների ընթացքում, կապիտալ նորոգվել է T4 մանկապարտեզի մի մասնաշենքը, ինչը 120 երեխայի նոր ընդունել թվել։ TV-ն մանկապարտեզի մի մասնաշենքը ամբողջովին վերանորոգվել եւ ջերուցվել է։ TV-8 մանկապարտեզի մի, մի մասնաշենքը նույնպես վերակառուցվել է, ինչը 60 երեխայի կրթելու հնարավորություն է տալիս կառուցվան մեխանի ծորակներ երեխաների համար, աթրակցիոններ են տեղադրվել, ինչը մեծ բումեր առաջացրել քաղաքացիների շրջանում։ Марզերի գլխավոր քննիուից մեկնայն է որ երիտասարդները չեն կարողանում աշխատանք գտնել իրենց ծննդավայրում այդ պատճառով գնում են մայրաքաղաք եւ այդտեսալ չեն վերադառնում հայրենի գյուղ կամ քաղաք ինչի առում քաղաքային իշխանությունը արմավիրում այդ խնդիրը բացառելու համար Ի տարբերություն շատ այլ համայնքների Արմավիրում այդ խնդիրն այնքան էլ ցայտուն արտահայտված չէ, քանի որ մենք մոտ են գտնվում Երևանին, բացի դրանից մեծապէս երիտասարդների մասնակցությունը եւ պետական համակարգում եւ մասնավոր սեկտորում բավականին մեծ է։ Բազմաթիվ երիտասարդ աշխատակիցներ ունեն քաղաքապետարանում եւ յենթակակառույցներում, որոնց մեծ մասը վերջին տարիներին են աշխատանքի ընդունվել երիտասարդների մեծ ներգրավածություն կա քոլեջներում եւ դպրոցներում მარզերում նաև մշակութային կյանքն է ցույց արգացած вороշ տեղերում այն անընդհարապես բացակայում է ինչ քայլեր են ձեռնարկվում արմավիրում մշակութային կյանքան ակտիվացնելու ուղությամբ Մինչ պատերազմը եւ կորոնավիրուսը արմավիրո մշակութային կյանքը բավականին ակտիվ էր։ Մենք կազմակերպել ենք փոքրիկների համար մուլտֆիլմերի դիտումներ, ունեցել ենք մշտական կինոդիտումներ, որոնք եղել են անվճար։ Պաշտպանության կերպով նշել ենք բոլոր տոները անցկացրել սպորտային միջոցառումներ, օրինակ՝ ջյուդոյի հայաստանի գավաթ բրոնզկամարտի արեշնություն։ Կորոնավիրուսը խանգարեց մշակութային կյանքի ավելի ակտիվացմանը քաղաքում, բայց հիմա փորձում ենք դերքին վերադառնալ հին ռիթմին։ 2018 թվականի քարոզարշավի ընթացքում եղել է մի խոստում, որը տվել է դեր ընտրողնեին, սակայն այնտեղ պես էլ չկարողացա կյանքի կոչել։ Ես երբեմն վերցնում եմ իմ քարոզչության բուկլետը, եւ այդ հարցին ինքս ինձ տալիս կարող եմ ասել, որ իմ թված խոստումները հիմնականում կատարվել են։ Որոշները ամբողջովին կյանքի են կոչվել, որոշներն էլ դեռ գիսատ են, բայց անպայման ավարտին կհասցնեմ։ Դեկտեմբերի 5-ին Արմավիրում դիմանդություններն են իշխող քաղաքացիական պայմանագրի կուսակցության տեխնաձուն կրկին դուք եք լինելու։ ՔՊ-ի ղարチュությունը այս մասին դեկտեմբերի 5-ի ընդrunությունների մասով հայտարարություն չի արել, ասենք, պաշտոնական հայտարարությունը։ Եթե ոչ Արմավիրի համայնքապետ, ապա ձեզ այլիշ պաշտոն ու մեք տեսնում 2018 թվականից հետո առնվազն 5 տարով ինպլանները Արմավիրի զարգացման հետ են կապված։ Ես լավ եմ զգում այն համահարորությունից, որ ինստավել են քաղաքական թիմըս եւ ընդրողներս։ Ես իմ ցննդավայրը զ Նաձուն արմավիրում իմ մտքերը նույն սիրով եւ ջերմությամբ կապված են լինելու արմավիրի եւ նրա միացող համայնքների հետ։ Պարոն Խուդաթյան, դու քաղաքական թիմի անդամ եք ԿՓ-ի հիմնադիրներից մեկը, ինչպես է գնահատում հոկտեմբերի 17-ի տեղի ունեցած թիմերությունների արդյունքները երեք խոշոր համայնքերում, ԿՓ-ն հաղթանակ չգրանցած, ի՞նչն էր պատճառը ձեր բարդության, ի՞նչ դասեր պետք է քաղեք այս ամենից։ Թիմի ճակատությունների բարդությունները վստահ են վերլուծվում են, բայց մի կարևոր արձանագրում եմ ցանկանում անել ԿՓ-ն հեղափո Ժողովուրդն է որոշում թե ով պետք է ղեկավարի երկիրը կամ համաինքը այնիշ տեղի ունեցած Գյումրիում, Գորիսում, Մեղրիում ավելի վաղ է լաբովյանում ժողովրդավարության տեսանկյունից պարտություն չէ քաղաքական թիմի համար այո պարտություն է բայց կազմունկայության տեսանկյունից որ մենք լինելով իշխանություն ուժ ենք գտնում մեր մեծը ոչ համաթեր ժողովրդի ազատ կամ արտահայտմանը մեր ամենամեծ զարգբերումն ու հաղթանակն է իսկ քաղաքական թիմի աշխատала ոչի հետ կապված քննարկումներ եւ վերլուծություններ արվում են եւ կլինեն դրանց արդյունքը տեսան 12.